Ձյան հալվելուն պես Գյումրու ծմերային ձևերի մարզադպրոցի սաները սկսում են նախապատրաստվել արդեն նոր մրցաշրջանին։ Տարվա տաք եղանակին մարզումային գործընթացը կազմակերպում են անվատահուկներով, մեծ տեղ են տալիս կրոսավազքին։ Մինչև ցունկալը մենք պարաբին քրոլիկների վրա կքշենք ազատ ոչ և կլասիկ ու կվազենք, կմիտաճակ ելնենք, սարերին կենենք ու սպես ոդները կծկծնենք, ձերները կծկծնենք, ռեզինկը քաշենք, որ ձմերը արդեն ավել լավ կշենք։ Շաբաթական 5-ից 6 մարզում մարզավիճակը պահպանելու համար, ելնելով եղանակային պայմաններից։ Անցած տարիներին հիմնականում մարզվում էին Շիրակ օտանավակայան տանող ճանապարհին, այս տարի անվատահուկներ քշում են դեպի Հովունի տանող ճանապարհահատվածում։ Այստեղ հարմար էլի ավտոները քիչ են, մենք էլ մարզիչներով իշխան հնարավոր է ապահովում ենք երեխաների անվտանգությունը։ Հաճախելիությունից դժգոհ չեն, ասում են Կույքի ու հանդերձանքի խնդիր ևս չկա։ Վերջերս են վերադարձել ծաղկացորում տեղի ունեցած անվտանգային սպորտի հանրապետական մրցաշարից, իրենց մասնակցությունը գնահատում են բավարար։ Մենք ունեցել ենք 4 ոսկի, 4 ոսկի մեդալ և 2 արծաթա, 1 բրոնզ։ Ես Հայաստանի հարաշնության ընկել եմ 3-րդ տեղ ազատ ոճով։ Ու պես հիմի ստեղ կդիա պարապիմ ու ստեղ դա բարձուկներ կասնի։ 12-ամյա Կարինեն առաջին քայլերը դահուկային սպորտում արել է Ռուսաստանում։ Հայաստան վերադառնալուց հետո ցանկություն է հայտնել շարունակել զբաղվել սիրելի մարզաձևով։ Պատմում է, որ չի բավարարվում մեկ մարզումով ու տաննել է աշխատում։ Մարմնամարզությունը նույնպես նրա առօրյայի մի մասն է։ Ամառային արձակուրդներին օրական 2 անգամ է մարզվել։ Հիմա 10-ն են սկսվել եւ չպետք է մոռանալ նաեւ ուսման մասին։ Ունի նպատակ, որին ցանկանում է անպայման հասնել։ Նպատակս մասնակցել օլիմպիական խաղերի, ապարդարդից չկրեմ, պարդարդիա գոնե մասնակցեմ։ Մինչ Կարինեն առաջին քայլերն է անում դեպի իր երազանքը, նրա ավակ ընկերներից մի Ասնիկ Ղարիբյանը պատրաստվում է հավաքականի կազմում մասնակցել Ֆինլանդիայում կայանալիք հավաքին, որին կհաջորդեն արդեն ՖԻՍ մրցաշարերը։ Գալիք օլիմպիական խաղերին դեռ բավական ժամանակ կա, սակայն միավորներ հավաքելը պետք։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։